Сантари араջ Արցախում ընտանիք կազմած ազգությամբ ռուս Օլիան Շատլավ գիտի, ովքեր են ադրբեջանցիներն ու ինչ նպատակներ կարող են ունենալ։ Я знаю, я изучала эту историю. Они ненавидят эту нацию, они презирают. У них с детского сада всё это взращивается, да это не ненависть. Ստեփանակերտ Գորիսի միջպետական ծայրուղն հայտնված ադրբեջանցի կեղծ բնապահպաների գործողություններին աջակցում են նաև ադրբեջանի ռուսական համայնքի ներկայացուցիչները։ Համայնքի նախագահի առաջին տեղակալ Անաստասիա Լավրինան հաստատել է իրենց մասնակցությունն այսպես ասած էկոակտիվիստների ակցիային։ С осекариntag хачմերքում ադրբեջանցիների կողքին հայտնված ադրբեջանի ռուսական համայնքի անդամների ներկայությունից է զարմացած օլյան Միթա չեն հասկանում, որ 120.000 արցախցիների հետ իրենք նաև այստեղ ապրող հարյուրավոր ռուսներին են pašարել В лачинском коридоре стоят русские миротворцы. Очень много было информации со стороны политиков азербайджанских депутатов, что это акция не столько сколько против карабахцев, а именно против российских миротворцев. Получается, они стоят там и Как говорится, против своей нации, против своих же ребят российских. Շարժապակման դժվարություներին Օլիան արդեն հասցրել է հարմարվել։ 58 օր շարունակ սննդի բացակայությունը բարբերաբար գազամատակարարման էլեկտր энерգիայի խափանումներն իր ընտանիքի համար նույնպես դժվարություններ են ստեղծել։ Տանը դրոցահասակ երեխա ունի, բայց ամենադժվարը Հայաստանի հանրապետությունում սովորող դստեր կարոտին դիմանալն է։ Для меня сейчас на данный момент самое тяжёлое то, что мы ребёнок, который учится в Ереване студентка, она не может приехать домой. И для неё это тяжело и для нас. То есть для нас этот период, что мы не можем видеть ребёнка, она не может приехать домой. Անկամ 2020 թվականի պատերազմից հետո էլ Արցախը լքելու mass-ին չմտածում։ Ու չնայած իրավիճակն անկայուն է, ապագան անորոշ, չնայած կյանքն Արցախում ալևս նախկինը չէ, միևնույնն է։ Իրտուն այստեղ է, ասում է Օլյան։ Знаете, как говорится, мы с мужем вместе преодолели очень много проблем. Мой муж сам сделал этот дом, условия создал для своих детей. Очень тяжело сейчас вот так вот все оставить, хотя я знаю, что мне есть куда поехать, меня примут, там все мои родственники, мои родители, близкие, меня поддержат, но я так не могу. Очень тяжело все-таки почти 20 лет здесь живу. Ադրբեջանի ռուսական համայնքի ներկայացուցիչների գործողությունները դատապարտել է Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը, կասկածի տակ դնելով հենց համայնքի գոյությունը։ Անօթունելի համարելով տեղի ունեցողը, նա նշել է, որ ռուսական ազգանուներով Ադրբեջանի էթնիկ ռուս քաղաքացիները պետք է դեննեն իրենց անձնագրերը։ Այս մանրամասներին Օլիան Տեղյակը նաև աշխատանքի բերումով աշխատում է Արցախի հանրային ռադիոյի ռուսական լուրերի բաժնում։ Այստեղ ռուսեր են խոսում բայց արցախում ապրելու 20 տարվա ընթացքում սովորել է նաև հայերենը իր բախտակից 120000 արցախցիներին ինքը դիմում է հայերեն։ Բոլորը պետք է պայկարի միասին։ Ուժым ցանկանում խաղաղություն բոլորին։ Ըստվում է միասին մեկ վաղտահարելու ենք։ Արմինա Петроսյան, Արտավազ Գրիգորյան, օրլարատական։